Որքան էլ ժամանակ անցնի, Վահագն Սիմոնյանն էլ թատրոնում ու կինոյում հաջողություններ գրանցի, միևնույն է։ Նրա մասին խոսելիս մեկ անգամ նշվում է բանակումի Մելիքսեթյանն է, ու բոլորը միանգամից հիշում են Վահագնի վառ ու ընդգծված կերպարը։ Վահագն Սիմոնյանն այն դերասաններից է, ով շատ հարցազրույցներ չի տալիս ու իր մասին էլ շատ չի խոսում, բայց այդպիսի դեպքեր իհարկե եղել են։ Մի անգամ իր հարցազրույցներից մեկում նա պատմել է առաջին անգամ բեմ բարձրանալու և մասնագիտության ընտրության մասին։ Առաջին անգամ բեմ եմ դուրս եկել փոքր հասակում, երբ դեռ դպրոցական էի, խաղացել եմ ներկայացման մեջ, բայց դրանից չէ, որ հասկացա բեմն իմն է։ Ես 8 տարեկանից զբաղվել եմ պրոֆեսիոնալ բռնցքամարտով, եղել եմ Հայաստանի չեմպիոն, հետո ընդունվել եմ թատերական ու այդտեղից հասկացել, թե ինչու էի այդքան սիրում բռնցքամարտը, քանի որ ռինգն ինձ համար նույն բեմն է եղել, որտեղ հավաքվել են մարդիկ ու նայել են ինձ, թե ես ինչ եմ անում, անկեղծացել է դերասանը։ Նշենք նաև, որ դերասանը 2016 թվականից ամուսնացած է և դուստր ունի։ Ձեզ ենք ներկայացնում նաև մի քանի այլ լուսանկար։